Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ձեզ համար ենք անում։ Քիչքան քանի չէ, բայց մենք գյուղի չենք ենք։ Ասելու են, տատ ջան, մի մենք գյուղի չենք ենք։ Մի անհանգստաց, այդ թեմայով էլ ենք գալու մի օր ասեն։ Մի քանի հատ ենք ընտրել բրախեր, մի կա թե գործի ցանկանում եք դեններ գնալ։ Պետք է հասցնենք ավարտին ամեն ինչ, որ այդ ասող էլ չլինի։ Հա, միերն եմ գալ ճիշտը։ Ուրա մի թե բախ, որ հայ մնա իր տեղը։ Տեղը կգա շուտով։ Կամուրը մենք ենք ծածկել, կամուրը Տիրան մեն որ Թուրքիննա, ո՞նց է Թուրքինը, որ մենք ենք ծածկել։ Ոնց կարելի ասած, ասկ մենք յուրն ա բաժանում պայի, բոտ յուրը բաժանում, մենք ես տրան ենք են տրան, ոնց հանկատեմ ենք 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 ենք, ոնց հանկատեմ մեր կողը։ Մեզ մի լավ թերապետ կտեր հայց։ Կլինի։ Մեզ մի լավ թերապետ կտեր հայց։ Տակ ճան, կլինի, հաստատ ասում ենք ես։ Չմնանք անդեր։ Նենց էլ ես գյուղը մնացելա անդեր, չկա այն, որ եղելա, չունենք այն, որ ունեցել ենք, մնացել ենք ձհե, եթի մեր եխուպես ուրիշի տեղի ենք նայիմ, տենուկով մի բաժակ ջուր կտա, թե մի կտոր չոր հած, անգամ էտ ենք մտացել, դրան էտ ավելու ինչ, մեզ մենակ մի հատլավ, տերապետ մոր դիրությունան է մեր գյուղի։ Մեզ տեր կանգնին, որպես եթե մերեխա, որ պանպեն ուչի տարատ, այս գյուղին վիրունին որպես որ պանոցի էրեխեք, մանկատանիս տարել են պահմեն, մի տերապետքը որ մեզ պահի։ Նաև ոչ մի պանք, հարկացրում, այս էլ ենք ապրում, զհել ենք ապրում, բայց ապրում չի, որ ապրում ենք։ Դվյուղ կիտրանն ենք ապրում։ Քանի տուն ենք հանդել։ Քանի սությում հանդել։ Իներք եմ ինչ հանդել։ Ես պահին մի այլի հատունը, մեկ էլ բանը, դոմիկը։ Ում տուն ենք հանդել։ Բան, Սիմոնյան մհերի։ Սիմոնյան մհերի տուն ենք հանդել։ Ես Սիմոնյան մհերը։ Չէ, ինքը ստեղ չի, բայց ես պահին արդեն տունը քանդել են լրիվ, ես պահին արդեն տեխնիկան էլ դրած, լրիվ քարը բարձան, տեղափոխվեն ուրիշ տեղ, գյուղի վերջը։ Երբ հայտարարվում էր, որ եթե մարդիկ տներից դուրս չգան, կգան հատուկ ծառայության աշխատակիցներ ու մարդկանց տներից դուրս կանեն, հետաքրքիրը, երբ դուք նշեցիք տվյալ անձին, ինչպես է ինքը տանից դուրս եկել, ինչ որ բռնությամբ, թե հետո։